Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 16. Հետևելով այգի օրինակին, գրիր տրված թվանշաններով գրվող բոլոր երկնիշ թվերը, ապա դրանք դասավորիր մեծից փոքր. 2 և 4. 22, 24, 42, 44. Մեծից փոքր կլինի 44, 42, 24, 22. 4 և 8. 44, 48, 84, 88. Մեծից փոքր կլինի 88, 84, 48, 44. Վարժություն 99. Ասա այն թվերը, որոնք մեծ են 58-ից և փոքր են 65-ից. 59, 60, 61, 62, 63, 64. Փոքր են 100-ից և մեծ են 89-ից. 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99. Վարժություն 100. Մրցույթ. Ով ավելի շատ անհավասարություն կկազմի, աստղանիշը պետք է փոխարինես այնպիսի թվանշանով, որ ստանաս անհավասարություն. Օրինակը տրված է. Պետք է գրենք այնպիսի թիվ, որը 63-ից մեծ կլինի, քանի որ նշված օրինակում 63-ը փոքր է այդ թվից. 6-ը արդեն ունենք, այսինքն մեր տասնյակը 60-ն է. 63-ից բարձր յուրաքանչյուր թիվ մեծ կլինի 63-ից. 64, 65, 66, 67, 68, 69. Վարժություն 101. Հյութ պատրաստելու համար Աննան օգտագործեց 5 կարմիր և 3-ով ավելի կանաչ խնձոր, ընդհանրապես քանի խնձոր նա օգտագործեց. Նախ պետք է գտնենք կանաչ խնձորների քանակը. Դրա համար պետք է կարմիր խնձորների քանակին գումարենք 3. 5-ին գումարած 3 հավասար է 8. Ապա պետք է 2 գույների խնձորների քանակները գումարենք իրար. 5-ին գումարած 8. Բ տարբերակը. Աշոտն ունի 6 սպիտակ և 4-ով ավելի սև նապաստակ։ Ընդհանրապես քանի նապաստակ ունի Աշոտը։ Նախ պետք է գտնենք սև նապաստակների թիվը։ Դրա համար պետք է 6-ին գումարենք 4, կստանանք 10-ը։ Ապա մեր ստացած 10 թիվը կգումարենք 6-ին, որպեսզի իմանանք, թե Աշոտը քանի նապաստակ ունի։ Անին իր ունեցած 7 կարմիր և 8 սպիտակ վարդերից 9 նվիրեց քույրիկին, քանի վարդ մնաց Անիի մոտ։ Նախ պետք է պարզենք, թե Անին քանի վարդ ուներ։ Դրա համար պետք է իրար գումարենք կարմիր և սպիտակ վարդերի քանակները։ 7-ին գումարած 8 հավասար է 15։ Իսկ հիմա այդ 15-ից կհանենք 9-ը, որոնք նվիրել էր քույրիկին, և կիմանանք, թե քանի վարդ մնաց Անիի մոտ։ Վարժություն 102. Կազմիր հավասարություններ ըստ գծապատկերի. 12-ին գումարած 7 հավասար է 19-ը, 19-ից հանած 7 հավասար է 12-ը, 80-ից հանած 20 հավասար է 60, 60-ին գումարած 20 հավասար է 80։ Վարժություն 103. Օգտվելով նկարից պատասխանիր Անիի հարցերին. Շաբաթվա որ օրն է այսօր? 2 շաբթի։ Շաբաթվա որ օրը կլինի 5 օր հետո? Շաբաթ։ Իսկ 8 օր հետո? Դարձյալ 2 շաբթի։ 4 օր առաջ? 5 շաբթի։